I still make mushroom and crab kabada. Sevana, I'm a little bit of a chicken. Yogurt, chikra, shot kiche. Not a nice, I don't want a nice coffee. I have a nice smell of a kabada. I'm going to go sit here. I'm going to go sit here. What are you doing? Ես աննան եմ։ Որտեղից եք? Երևանից ենք եկել, Վարդավառը նշելու։ Հա։ Իսկ ո՞նց է անցնում, ի՞նչ տպավորություններով եք։ Դե, քաղաքի տապից փախել են, դիմակներից փախել են, այդպես ասած, բայց համեմատ նախորդ տարիների այս տարի Սևանը մարդաշատ չէ։ Իսկ ցուցանկի չեք վախենում առանց դիմակ։ Դե վախենում ենք, եթե ցուցանվենք, գոնե Սևանի ափին ցուցանվենք։ Չեք հոգնել այդ դիմակներից։ Իհարկե հոգնել ենք, օրեր ենք հաշվում, թե երբ անցնելու արտակարգ իրավիճակը, որ անցնենք բնականոն կյանքին, իհարկե դրսի հետ կապված ամեն ինչ ուզում ենք թողնել անցյալում։ Աշխատում եք կետանն է։ Այո, աշխատում եմ։ Այսօր իմ հանգստյան օրն է, փորձում եմ հանգիստ զբաղել ընտանիքիս հետ։ Սևանում։ Այո։ Եթե ինձ տպավորությունները գոնե լավ են։ Իհարկե լավ են։ Հաճելի է, հանգիստ է։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես։